Ես ասեմ, թե Տրդատը, էդ էլ ասեմ, էլի, մեկն էլ, ոնց է քրիստոնեությունը համոզում ես ուռոգլուխ Տրդատ, բանը, Լուսավորիչը ոնց է այս ուռոգլուխ Տրդատին, ասում է, դու ինչ ցավ ունես, ինքը բուժում է, չէ, դիետա է, ասում է, ես որ գիշերը քնելիս փորս կախվում է, իսկ մեզ արթնանալիս շունչս կտրվում է, իսկ պարկելիս էլ գլուխս է ֆռում, ասում է, իսկ Հայաստան ասելիս ինչ ա լինում։ Ասում է, ոնց։ Ինչ պիտի լինի, Հայաստան ասելիս, շրթունքս ճաքում է։ Ոնց, որ ինչ պիտի լինի։ Ասում է, ինչ, ու ասում է, ստեղ դու հասկանում ես, որ դու եթե զոհվեիր Տրդատ պատերազմի դաշտում, դու կդառնայիր, հիմա կմնայիր թագավոր, բայց հիմա դու պատկերացնում ես, որ դու հիմա մեռնես, ինչ է դա, ոնց են քեզ հիշելու, կուսասպան, խոզակեր, ուռած, բան, ու ստեղ Տրդատը հասկանում է, ասում է, դու Հիսուսը, սա դա քո խիղճն է, այդ խիղճը նույն բանն է, որ դու պիտի քո մերձավորին սիրես, մի խոսքով ես չեմ ուզում էժանացնեմ, ու այդտեղ ասում է, դու ընդունում ես այդ ամեն ինչը, ասում է, Հայաստանում քրիստոնեություն ընդունում ես, ասում է, ընդունում եմ։ Դրանից հետո գալիս են Լուսավորիչին, ասում են, որ այս նախարարները սկսել են հյուղաներկով նկարվել, աղոթելուց մոմերի մոտ ու տարածում են ժողովրդի մեջ։ Դուք պատկերացնում եք տենց բան։ Արդեն այն ժամանակից սկսվել է նկարվենք աղոթելուց։ Ես չեմ կարծում, որ մարդ կա, որը մոմերով, խաչերով աղոթելուց նկար է գցում, ինչ որտեղ նկարվում, ու այդ մարդը լուրջ հոգեկան պրոբլեմներ, սեռական կամ շեղվածություն չունի։